հարկման ընդհանուր համակարգում եղած բիզնեսները չեն սիրում հարկման հատուկ համակարգում եղած բիզնեսները։ Որքան արժեք մենք ավելացնում ենք, այդ արժեքի 20%-ը վերջնարդյունքում վճարելու ենք պետական բյուջե։ Այո, հնարավոր է զբաղվել օրինական բիզնեսով և ունենալ հարկային խնայողություններ։ Այսօրվա մեր թեման նվիրված է Հայաստանի Հանրապետությունում գործող հարկային համակարգերին և առաջիկա մի քանի րոպեների ընթացքում մենք միասին փորձելու ենք հասկանալ, թե ինչպիսի հարկման համակարգեր կան, ուսումնասիրելու ենք նրանցից յուրաքանչյուրի առավելությունները ու թերությունները և փորձելու ենք տալ նրանց համեմատական բնութագիրը։ Հայաստանի Հանրապետությունում հարկման համակարգերը երկուսն են՝ ընդհանուր և հատուկ համակարգեր։ Հատուկ համակարգերն իրենց հերթին բաժանվում են միկրոցիանալկատիրության և շրջանառության հարկի համակարգերի։ Առաջինը ցանկանում եմ խոսել հարկման ընդհանուր համակարգ կի մասին, որտեղ գործում են երկու հարկատեսակներ՝ ավելացված արժեքի հարկը եւ շահութահարկը, եւ որպեսզի այս համակարգը առավել ամբողջությամբ պատկերացնենք, պետք է փորձենք տալ երկու բարձ հարցի պատասխան։ Ինչպես է տեղի ունենում գնագոյացումը հարկման այս համակարգում եւ ինչու հարկման այս համակարգում եղած բիզնեսները չեն սիրում հարկման հատուկ համակարգում եղած բիզնեսներին։ Եկեք սկսենք գնագոյացումից։ Ենթադրենք, ես ունեմ ապրանք, որի ինքնաժեքը 100 միավոր է, եւ այն վաճառելիս ցանկանում եմ ապահովել 50 միավոր շահույթ։ Եվ քանի որ ես գտնվում եմ հարկման ընդհանուր համակարգում, պետությունը չակերտավոր մեզ ստիպում է մեր գնին, այսինքն 150 միավորին ավելացնել 20% ավելացված արժեքի հարկ։ Արդյունքում ստացվում է, որ իմ ապրանքի վերջնական վաճառքի գինը կազմում է 180 միավոր, որից 30-ը ավելացված արժեքի հարկն է, որը ես վճարելու եմ պետական բյուջե։ Հիմա եկեք այս իրավիճակը տեղափոխենք մատակարարի դաշտ, եւ ինչպես ես իմ խոսքում նշեցի, իմ ապրանքի ինքնաժեքը 100 միավոր էր։ Սա նշանակում է, որ ես իմ մատակարարին, քանի որ նա եւս գտնվում է հարկման ընդհանուր համակարգում, վճարել եմ 120 միավոր։ 100 միավորը ապրանքի դիմաց, 20 միավորը որպես ավելացված արժեքի հարկ։ Եկեք ամփոփենք եւ տեսնենք վերջնարդյունքում ինչ է ստացվում։ Այն 30-ը, որը ես իմ գնորդներից վերցրել էի, իրավունք ունեմ նվազեցնելու այն 20 միավորը, որը ես վճարել եմ իմ մատակարարներին, եւ արդյունքում պետական բյուջեեմ վճարում 10 միավոր, իսկ այս երևույթը ընդունված է անվանել հաշվանցում։ Այս օրինակից կարող ենք տեսնել, որ ավելացված արժեքի հարկի ողջ իմաստը թաքնված է իր անվան մեջ։ Սա նշանակում է, որ որքան արժեք մենք ավելացնում ենք, այդ արժեքի 20%-ը վերջնարդյունքում վճարելու ենք պետական բյուջե։ Հիմա եկեք դիտարկենք մի իրավիճակ և պատկերացնենք, որ մատակարարը, որից ես ձեռք էի բերել ապրանքը, չի համարվում հարկման ընդհանուր համակարգում աշխատող բիզնես։ Սա նշանակում է, որ իր կողմից ինձ վաճառված ապրանքների մեջ չկա ավելացված արժեքի հարկ, այսինքն չկա հաշվանցման ենթակա գումար, և այս պատճառով ես վերջնարդյունքում ավելի շատ գումար եմ վճարելու պետական բյուջե։ Ահա թե ինչու հարկման ընդհանուր համակարգում եղած բիզնեսները չեն սիրում հարկման հատուկ համակարգում եղած բիզնեսներին։ Հարկման այս համակարգը չի սահմանափակվում միայն ավելացված արժեքի հարկով, այստեղ կա նաև շահութահարկ 18% տրույգաչափով, ինչ է սա իրենից ներկայացնում, որ մեր բոլոր եկամուտներից կատարելու ենք համապատասխան նվազեցումները, եւ եթե վերջնարդյունքը դրական է, նշանակում է ունենք շահույթ եւ պարտավորվում ենք նրա 18%-ը վճարել պետբյուջե որպես շահութահարկ։ Խոսելով հարկման այս համակարգի մասին, ցանկանում եմ նշել մեկ կարևոր փաստ, որ բոլոր նոր ստեղծված բիզնեսները համարվում են հարկման ընդհանուր համակարգում աշխատող բիզնեսներ, եւ ամեն տարվա վերջում կարծես պետություն եւ բիզնես հարաբերությունները զրոյանում են, եւ բիզնեսները հետ են վերադառնում հարկման ընդհանուր համակարգ, այնուհետեւ ունենալով հնարավորություն ընտրելու հարկման հատուկ համակարգերից որևէ մեկը։ Իսկ հիմա եկեք տեսնենք, թե հարկման ընդհանուր համակարգում եղած բիզնեսները հարկման հատուկ համակարգեր ինչ ճանապարհով, ինչ եղանակով կարող են տեղափոխվել։ Առաջինը ցանկանում եմ խոսել շրջանառության հարկի մասին, եւ ամենակարևոր շեշտադրումը անել, որ այս համակարգում կարող են լինել այն բիզնեսները, որոնց նախորդ տարվա շրջանառությունը չի գերազանցել 115 միլիոն դրամը։ Իսկ ինչ է պետք անել դրա համար։ Պարզապես նոր ստեղծված բիզնեսների պարագայում 20 օրվա ընթացքում ստեղծվելու պահից հայտարարություն ներկայացնել պետական եկամուտների կոմիտե շրջանառության հարկ վճարող համարվելու վերաբերյալ, իսկ գործող բիզնեսների համար այդ ժամկետը սահմանված է մինչև փետրվարի 20-ը։ Շրջանառության հարկը իրենից ներկայացնում է հարկման այնպիսի համակարգ, որտեղ կազմակերպությունները ազատվում են ավելացված արժեքի հարկի և շահութահարկի վճարման պարտավորություններից, և փոխարինվում է այդ հարկատեսակները շրջանառության հարկով, իսկ անհատ ձեռնարկատերերի պարագայում միայն ավելացված արժեքի հարկի։ Սա ենթադրում է, որ շրջանառության հարկի համակարգում գտնվող անհատ ձեռնարկատերերը չեն վճարում ավելացված արժեքի հարկ, վճարում են շահութահարկ ամսական 5000 դրամ, որը համարվում է նրանց համար վերջնական հարկային պարտավորություն, ինչպես նաև շրջանառության հարկը։
Բացի արդեն թվարկվածներից կան եւս մի շարք սահմանափակումներ, որոնք թույլ չեն տալիս բիզնեսներին հայտնվել շրջանառության հարկի համակարգում։ Օրինակ, շրջանառության հարկ վճարող չեն կարող լինել ֆինանսական կազմակերպությունները, մասնավորապես բանկերը, ապահովագրական ընկերությունները, վարկային կազմակերպությունները եւ այլն, ինչպես նաեւ չեն կարող այս համակարգում լինել փոխկապակցված անձինք, կազմակերպությունների եւ անհատներ, ինչպես նաեւ համատեղ գործունեության կողմ հանդեսացող կազմակերպությունների եւ անհատ ձեռնարկատերերը։ Այս համանախագումներ կան նաեւ այն տնտեսվարողների նկատմամբ, ովքեր նույն հարկային տալում երրորդ եւ ավելի անգամ կատարել են հսկիչ դրամարկղային մեքենայի կիրառման կանոնների խախտում, սա նշանակում է, որ խախտման պահից մինչև տվյալ տարվա ավարտը, ինչպես նաև հաջորդ տարին ամբողջությամբ տվյալ բիզնեսները չեն կարող լինել շրջանառության հարկի համակարգում։ Հաջորդը կցանկանայի խոսել միկրոձեռնարկատիրության մասին, սա եւս հարկման հատուկ համակարգի մասնիկ է, եւ միկրոձեռնարկատիրության առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն բիզնեսներին ազատում է ավելացված արժեքի հարկի, շահութահարկի եւ շրջանառության հարկի վճարման պարտավորություններից։ Իսկ հիմա եկեք հասկանանք, թե ինչպես հայտնվել հարկման այս համակարգում։ Նոր ստեղծված բիզնեսների համար սահմանված է 20-օրյա ժամկետ, ստեղծման պահից մինչև տարվա վերջը լինել այս համակարգում, եթե այդ 20 օրվա ընթացքում պետական եկամուտների կոմիտեն ներկայացնում են հայտարարություն միկրոձեռնարկատիրության սուբյեկտ համարվելու վերաբերյալ, իսկ արդեն գործող բիզնեսների համար այդ ժամկետը փետրվարի 20-ն է։ Ի թիվս շրջանառության հարկի սահմանափակումներին միկրոձեռնարկատիրությունում ավելանում են եւս մի քանի սահմանափակումներ, եւ առաջինը կցանկանամ խոսել միկրոձեռնարկատիրության շրջանառության շեմի մասին, որը այս պարագայում 24 միլիոն դրամ է, ի տարբերություն շրջանառության հարկի, որը, ինչպես հիշում ենք, 115 միլիոն դրամ էր։ Սահմանափակումները վերաբերվում են նաև Երևան քաղաքի վարչական շրջանում առևտրական գործունեությամբ զբաղվող կազմակերպություններին եւ անհատ ձեռնարկատերերին, առևտրի կենտրոններում, տոնավաճառներում առևտրական գործունեություն իրականացնող առևտրային կազմակերպություններին եւ անհատ ձեռնարկատերերին, հաշվապահական, աուդիտորական, մարքեթինգային ընկերություններին եւ ամենակարևորը խորհրդատվական ընկերություններին եւ նմանատիպ ծառայություններ մատուցող այլ ընկերություններին եւս։ Միկրոձեռնարկատիրությամբ սահմանված են գործունեության առանձին տեսակներ, օրինակ կոշկակարություն, պարուսուցիչներ, կրկնուսույցներ, որոնցով ֆիզիկական անձիկ զբաղվելու դեպքում կարող են համարվել միկրոձեռնարկատիրության սուբյեկտ առանց անհատ ձեռնարկատեր հաշվառվելու։ Այժմ, երբ արդեն որոշակի պատկերացում կազմեցինք, թե հարկման համակարգերը որոնք են, կարելի է փաստել, որ նրանցից յուրաքանչյուրի ընտրությունը կապված է մի շարք գործոնների հետ։ Նախ, պետք է հստակ գիտենանք եւ պատկերացնենք, թե որքան է կազմելու մեր շրջանառությունը, եւ երկրորդ բիզնես իրականացնելու ընթացքում ովքեր են լինելու մեր գործընկերները եւ հարկման որ համակարգերում են նրանք աշխատում։ Այստեղ է, որ բիզնեսների մեծամասնությունը թույլ է տալիս ամենամեծ սխալը, ոչ թե ընտրում է իր բիզնեսին հարմար հարկման համակարգ, այլ իր բիզնեսն է հարմարեցնում հարկման հատուկ համակարգերին, իր ողջ գործունեության ընթացքում ուշադրությունը կենտրոնացնելով, որպեսզի միշտ մնա հարկման հատուկ համակարգերում, այնինչ երբեմն հնարավորությունները թաքնված են հենց հարկման ընդհանուր համակարգում։